Մենք Արցախի Մարտակերտ քաղաքից ենք։ Ամուսինս զինվորական էր, 15 տարվա զինծառայող, հատուկ նշանակության զորքերում էր ծառայում որպես սնայպերիս հետախույզ։ Այնտեղ մենք ունեինք բավականին մեծ այգի, նաև այգի ենք մշակում, հողագործությամբ էի զբաղվում։ Մեր տունը Արցախում շատ լավն էր, ինքը մեծ էր, մենք այնտեղ ազատ կարողանում էինք շփվենք, խաղանք, մենք այնտեղ ունենք շատ մեծ հայաց, որտեղ որ մեր շանն ենք պահում։ Մենք ապրում ենք Երևանում, Սասունցի Դավթի կայարանի հետևի մասում գտնվող սեփական տներում։ Հայրիկս վաճառեց այնտեղ մեր տունը եւ 95 թվականին հայրիկս որոշում կայացրեց, որ մենք պետք է գնանք Արցախ։ Այդ թվականներն էր, երբ ցուրտ, մութ, ոչ ջուր կար, ոչ լույս կար, բավականին դժվար տարիներ էին, բայց եւ նաեւ անհոգ տարիներ էին մեզ համար։ Եթե անկեղծ գտնվեմ, երբևիցե ինձ չեմ պատկերացնում հետագայում Հայաստանի Հանրապետությունում, թեև իմ ծննդավայրն է, թեև ընթացքում ես եկել եմ Երևան, Հայաստան, հետ եմ վերադարձել, բայց կապվածությունս մեկ այլ կերպ էր Արցախի հետ, որովհետև ես չէի տարբերակում հողը եւ ջուրը, անկեղծ ինձ համար նույն ծննդավայրն էր։ Այսինքն, երբ ես ժամանակ առ ժամանակ գալիս էի իմ ծննդավայրը, ես գում եմ, որ թողել եմ մեկ այլ ծննդավայր եւ անմիջապես էի ուզում հետ վերադառնալ։ Քանի որ Արցախում երկար տարիներ են գտնվել, ցավոք սրտի ականատես ենք եղել եւ անմիջական մասնակցություն ենք ունեցել 3 պատերազմներին էլ, ընթացքում նաեւ եղել են էլի հարձակումներ, 3 պատերազմից բացի քառօրյա պատերազմը, 44-օրյա պատերազմը եւ սեպտեմբերի 19-ի պատերազմը։ Սեպտեմբերի 18-ին արդեն բավականին լարված էր իրավիճակը, շշուկներ էին արդեն պտտվում, որ ադրբեջանական զորքերը, իրանց հատուկ նշանակության զորքերը փորձում են ներթափանցումներ կատարել տարբեր ուղություններով։ Մինչև այդ արդեն համարյա 1 տարի բլոկադայում էին գտնվում, ամբողջությամբ Արցախը գտնվում էր սոսկալի վիճակում, ծայրահեղ սոսկալի վիճակում, որովհետև չկար դեղորայքը, ամբողջովին սպառվել էր սնունդը, հիգենայի որևիցե արդեն պարագաներ չկար, ծայրահեղ վիճակում էր գտնվում Արցախը, բայց շնչում էր վիրավոր, թեև շնչում էր։ Եվ ամսի 18-ին զգում ենք, որ ինչ-որ մի բան պետք է լինի, քանի որ նաև համար 1 էր տված, այսինքն այնպես էր, որ զինվորականների կանայք հիմնականում կապ ունեին իրար հետ, ու մեկս մեկին զանգում էինք, թեև չէր թույլատրվում հեռախոսներով որևիցե տեղեկություն հաղորդել մեկը մյուսին,
բայց կոտավորված խոսում էինք, որպեսզի հասկանայինք ինչ է կատարվում, այսինքն հստակ իմանայինք ու մամուսինը որտեղ է, ինչ իրավիճակը եւ ոնց հասկանում էինք, որ ամբողջ երկյանքով ինչքան տարածք մնացել էր, արդեն իսկ լարված վիճակում էր եւ 18-ի երեկոյան երբ երեխաների պարկսրեցի քնելու գիշերը ժամը 2-ի կողմերն էր, երբ լսեցի առաջի ձայները, բարձր դրանք կրակոցներ էին ու կրակահերթային կրակոցներ, այսինքն 1-2 փամփշտի կրակոցներ չէր, որին արդեն սովոր էինք։ Մեծ աղջիկս արթնացավ քնից, մոտիկացավից, ես արդեն քնած չէի, նստած արդեն պատկերացնում էի նաև ինչ պետք է լինի։ Մոտիկացավ, ախեցած, «Մամ, ինչա կատարում, պատերազմը»։ Ասեցի, «Ոչ, գնա քնի»։ Գնա հանգիստ քնի, ոչինչ չկա, ուղարկե հրավառությունը, որպեսի երեխան չվախենար։ Առավոտյան արթնացա, անմիջապես զանգեցի ընկերուս, որը Էլիզի որականի կին էր, միք ասեց, որ լարված է եղել ամբողջ գիշեր սահմանային այդ հատվածը։ Արդեն հասկանում ենք, որ սա խաղ չէր, սա կատակ չէր, որ պատերազմի լուրջ վտանգ կա։ Երեխաներին հագցրեցի, տարա դպրոց ու տուն չվերադարձա։ Մնացի դպրոցում, սպասեցի, ավարտվեց երեխաներիս, երկու փոքրիկներիս 4 ժամ ունեին, այդ օրը 4 դասերի ժամերը վերջացավ։ Էլի էի ուզում սպասեի, որ մնացած երկու երեխաներս էլ ավարտեին, բայց փոքրիկներս քաղցած էին ու հասկանում էի, որ մնալ չեմ կարող, ձեռքերը բռնեցի տուն գալուց, արդեն հասել էինք տուն։ Բարձացանք երկրորդ հարկը ու երեխաներին ասեցի, որ անմիջապես զգեստափոխվեմ, որպեսզի հաց ուտեն, ես արդեն պատրաստել էի երեխաների ճաշը ու այդ ժամանակ առաջի պայթունը լսվեց, բավականի բարձր, որ երկհարկանի շենքը դղրդաց։ Դուս վազեցի դեպի մեր պատշգամբը, որպեսի հասկանամ ինչ է կատարվում, տեսա, որ երկինք ամբողջությամբ սև ամպի նման պատված էր, երեխաներին հագցրեցի, նորից արդեն հանել էին իրանց հողաթափերը, անմիջապես հագցրեցի, հետո նայցի կողքս հասկացա, որ ես երեխաների հետ մենակ եմ ու երկու երեխաներս չկային այդ ընթացքում, սա կարեցի ամուսնուս, ասեցի, «Արմեն, ի՞նչ է կատարվում, ի՞նչ արեք»։ Այդ ժամանակ կապը նորմալ էր, ասես, չգիտեմ ի՞նչ արեք, երեխեք հետ մի ապահով վայր տար։ Կրվյոր ես դպրոցից տուն էի գալիս ու լսվեց ամենաառաջի պայթունը, ես շատ վախեցա, վազելով գնացի տուն, մաման երեխեքի հագցնում էր ու մաման միանգամից դուրս եկավ տնից, մենք շատ էինք վախեցել ու մենք գնացինք միանգամից ապաստարան, ես սկսեցի լացելու, մամային ասում էի, «Մամ, մենք ինչ պիտի անենք, մենք մենակ ենք, ոչ մեկ չկա»։ Ու ամենաշատ ես պապայի մասին էի մտածում, որ պապային ոչ բան չլինի։ Երբ դուրս եկանք ճանապարհ, որպեսզի երեխաների հասկանա, որ ուղղությամբ տանեմ, տեսանք արագ փախնող մարդիկ, երեխաներ, լացող կանայք, մայրեր, արդեն հասկանում էինք, որ պատերազմը ամբողջությամբ է սկսվել և ասե, որ այս պատերազմը նման չէր մնացած պատերազմների, որովհետև 44 օրյա պատերազմում պատերազմը մեր դռնից այն կողմ էր, և լսում էինք այդ պայթունի ձայները և զգում էինք, թեկոս այդ բեկորների հարվածները, որ կպտում էր այն շենքին, բայց մեկ այլ բան է, որ անմիջապես քեզ վրա են կերառում, երբ դու հենց մեջ ես։ Երեխաների հետ հասանք վարչակազմի շենքը, որը էլի մի 500 մետր էր հեռու մեր տնից, ներս մտանք, տեսանք ամբողջությամբ արդեն լցված էր այդ ներքևի հատվածը, որ ապաստարան է կոչվում, խառնված էին բոլորը, մեկի երեխան չկար, մուսը իր հարազատների չէր կարողանում գտնել, այդպիսի վիճակ էր ստեղծվել։ Առաջի պահը մտածում էի, որ երկու երեխաներս այդ ընթացքում մոտը չէին, այդ պահին մենակ իրանց մասին էի մտածում, որ
Աստված իմ արդյոք ողջ կգտնեմ իրանց, թե ոչ։ Տեղեկանում էինք, որ այսինքն Չամոսի նմահացավ, Անիչի եղբայրը զոհվեց, ընտանիքներ կային, որ և փեսան, և տղան, և ամուսինը ամբողջությամբ իր ընտանիքից երեք անդամ էր արդեն զոհվել։ Շատ ցավալի վիճակ էր, շատ սոսկալի, որ մարդկային միտքը թունակ չի վերապրելու կամ պատմելու, այն ինչ մենք տեսել ենք այնտեղ։ Զանգեցի բույս աղջկաս, զանգերը չէր գրում, հետո մի ընթացքում նորից վերականգնվավ կապը ու արդեն ժամանակ ասեցի, որ հանկարծ մենակ ճանապարհ չգնի, մնա այնտեղ, որտեղ կա, այսինքն ինքը դպրոցում էր այդ ընթացքում, ասեցի, որ ինչն է նկող ու հանկարծ չփորձի մենակ դուրս գալ այնտեղ այնտեղից։ Այդ շախմատի դասատուն բոլորիս իջեցրեց նկուղը ու ասաց, որ առանց տնօրենի թույլ տվության ոչ մեկ դուր չկա։ Մամաս գնացել Երասպակովի բան նկուղ, եկավ ինձ դպրոց տարավ այդ նկուղ։ Սորել է Երևանի պետական համալսարանում, ինքը նաև սորել է պետական համալսարանում։ Մոտ մեկ ժամանացիկ այդտեղ մեզ հետ էր նաև վարչակազմի ղեկավարը, այսինքն այդ պահին ինքն էր մեզ ուղեցույցը, ինքն էր մեզ ասում ինչպես անենք, ոս մնանք, երբ մի ժամանացել էինք, պարոն Ավանեսյանը մոտիկացավ և ասեց, որ անմիջապես լքեն վարչակազմի այդ տարածքը, որովհետև շատ հնարավոր է, որ նաև թիրախավորվի հենց այդ շենքը։ Այնուհետև երեխաների հետ երեքի հետ միասին գնացի, 5 հարկանի շենք կար, իր մտանք այդտեղի նկուղը, որ ամբողջությամբ խոնավ էր, ցեխով պատված, նկուղում միջև երեկո մնացինք և մի փոքր արդեն զգացի, որ կարող եմ դուրս գալ, անմիջապես դուրս վազեցի, թեև այնտեղ կային մարդիկ, որոնք արգելում էին դուրս գալ այնտեղից, որտեղ հասկանում էին, որ պատերազմական իրավիճակում ամեն ինչ հնարավոր է, որ լինի, բայց չլսեցի երեխաների, թողեցի երեքին այնտեղ, գնացի դպրոց, վերցրեցի բույս երեխայիս և նորից արագ հետ վերադարձա։ Ավսի 19-ին ես երեխաներին հանեցի հետ նկուղից տեղափոխեցի հիմնադարոցի նկուղը, որտեղ այնտեղ ավելի ապահով են, բայց այնտեղ էլ բավականին անմարկային տեսարաններ էր, որտեղ մեր զոհված տղաների մարմիններն էին իջեցնում երեխաների աչքի առաջ, ամեն վայրկյան գոռացող, լացող մայրեր, սարսափելի իրավիճակ էր։ Այսինքն, որտեղ մենք էինք, մեզանից մի 5 մետր այն կողմ, այդ մորգ ասվածներ, ամենացավալին այն է, որ ես իմ ընկերուհիներից մեկի եղբայրը տեսա, որ իջեցնում է մեքենայից, երբ մենք գրանի զանգում էինք, հարցնում էինք, ես ոչինչ չասեցի, որովհետև ես չէի կարող ասել, գիտես, ես քո եղբայրը տեսել եմ մահացած։ Ամսի 24-ին ժամը 1-2 կողմերն էր, արդեն հրամանը կար, որ ադրբեջանական զորքը ժամը 3-ին պետք է մտնի քաղաք ու անմիջապես պետք է լքեք տարածքը։ Որ պապան ասեց, մենք դուրս են գալիս Արցախից ընդմիշտ, ես շատ էի տխրել ու սկսեցի լացելը, ասեցի, ես չեմ ուզում գնամ։ Մենք դուրս եկանք Մարտակերտից և ադրբեջանական զորքը տանկերով մտավ քաղաքը, այսինքն ես մեր դուրս գալը և իրենց ներխուժելը կատարվավ նույն ժամանակահատվածում, ցավալի էր, իրականում բավականի ցավալի էր, որ մի ամբողջ կյանք, մի հայրենիք, հայրենիքը զուտ խոսքեր չեն, բառեր չեն,
Այդ հողը, որը ամեն միտքի սողը շնչում է այդ տղերքի այրունով։ Ես այդ պահին չէի մտածում, որ այդեղ տուն եմ թողում, անկեղ չէի մտածում։ Մենակ մենք մի բանի համար էի ափսոսում, որ մեր տղները զոհվեցին, կռվեցին մինչև վերջին շուչը, բայց բանից պարզվում, որ այդ ամենը կատարված էր կամ կազմակերպված էր, ուղղակի զոհասեղորի դրեցին մեր տղաներին։ Աբուստերս բավականին արագեր քշում մեքենաների հարանքով եւ ամբողջ ճարապարին ասում էր, որ գուցե ինքը չկարողանա հատի հակարի կամուրջը։ Եսից պետք է ուղղակի պիտ պահեմ, հետո հասանք հակարի կամուրջի մոտ ադրբեջանական անցակետը, իրանց ռազմական ոստիկանությունից մարդիկ մոտիկացան, ամբողջությամբ զիված, եւ Աբուստուս ասացի, որ դուրս գա մեքենայից, իրանք խոսում են ռուսերեն։ Երբ հասկացա, որ արդեն իրավիճակը դուրս է գալիս, իջեցրեցի պատուհանը եւ խոսակցության բռնվեցի ադրբեջանցիների հետ, իրանք անմիջապես մոտիկացան ինձ, հետո իրանք իրար հետ շփվեցի, որ ինչ գեղեցիկ ընտանիք են, ինչ գեղեցիկ երեխաներ են, եւ այդ ընթացքում շուրիկը նաեւ վեր կացավ, եւ շուրիկը վեր կացավ, իրանք սկսեցին լուսանկարել, այդ ընթացքում ավուսիրիս եկավ, նստեց մեքենան։ Երբ որ Արցախից դուրս էին գալիս, ես մտածում էի, որ կարևորը մենք մեզ ենք փրկել, որ չենք մնացել թուրքերի մոտ։ Երբ որ անցանք ադրբեջանական անցակետը մտան Գորիս քաղաքը, շատ լավ դիմավորեցին մեզ, շատ ջերմորեն ընդունեցին, երեխաների կերակրեցին, նաև դեղորայքով բժիշկները ստուգեցին։ Մենք որ մտանք արդեն Գորիս, իմ պապան ասեց, որ առաջի բանը, որ պետք է անենք, պետք է գնանք խանութ, լավ բառներ առնի, ու որ պապան չիպսեր առեն, մենք շատ էինք ուրախացել, որտեղ այնտեղ նույնիսկ հասարակ սոկը չկար, որ մենք խմենք։ Իրականում հավատում եմ, որ մի օր հետ են գնալու։ Չէ, որ մենք առանց այդ հույսի, առանց այդ հավատքի, ուղղակի մենք գոյություն ունենալ չենք կարող։ Ես ասեմ պապիկին շատ է խնդրել, որ մենք Արցախ վերադառնանք ու որ այնտեղ ոչ Ադրբեջան լիներ, ոչ թուրքեր, որ մենք բլոկադո էլ չելեր, որ մենք կարողանանք այնտեղ ապրել առանց կարիքի։ Ես այստեղ հարմարվել եմ, ճիշտ է, ունեմ լիք ընկերներ, բայց մեկ կա մի պակաս, ես ուզում եմ գնամ իմ հայրենիք։ Գոհար ջան, այս ամենը ձեզ համար ուղարկել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, այստեղ սնունդ է, տնտեսական ապրանքներ, որպեսզի որոշ ժամանակով ձեր հոգսը թեթևանա եւ դուք իմանաք, որ Ծառուկյան հիմնադրամը մշտապես կանգնած է արցախցիների կողքին։ Շատ շնորհակալ ենք ձեր անակնկալ այցի համար, նվերների համար շնորհակալ ենք Գագիկ Ծառուկյան հիմնադրամից, որ արցախցիների կողքին է միշտ։ Շնորհակալություն շատ։